Գազայի հատվածում հրադադարի եւ պատանդների ազատարձակման շուրջ բանակցությունները, որոնք մեկնարկել են օգոստոսի 15-ին Դոհայում, կշարունակվեն այսօր։ Կատարի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մաջիդ բեն Մուհամեդ Ալ-Անսարին շեշտել է, Եգիպտոսի, Կատարի եւ Միացյալ Նահանգների միջնորդները վճռական են առաջընթաց գրանցելու եւ համաձայնության հասնելու հարցում։ Բանակցություններում իսրայելական պատվիրակությունը գլխավորում է երկրի հետախուզական ծառայության տնօրենը, Համասը հրաժարվել է պատվիրակություն ուղարկել։ Ավելի վաղ Համասի ղեկավարության անդամներից մեկը BBC-ի հետ զրույցում մեղադրել էր Իսրայելին բանակցություններին ընդառաջ նոր պահանջներ ներկայացնելու համար։ CBS News-ի տվյալով Համասը հայտարարել է, որ այնուհանդերձ Դոհայի բանակցություններից հետո պատրաստ է շփվել միջնորդների հետ։ Դոհայում բանակցությունների ֆոնին հեռախոսազրույց են ունեցել Կատարի վարչապետ, արտաքին գործերի նախարար Շեյխ Մուհամեդ բին Աբդուլ Ռահման Ալ-Թանին և Իրանի արտգործնախարարի պաշտոնակատար Ալի Բաղերի Քանին։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, օրակարգում են եղել Գազայի հատվածում հակամարտության կարգավորման ուղղված միջնորդական ջանքերը, ինչպես նաև իրավիճակը Պաղեստինյան օկուպացված տարածքներում։ Պաշտոնյաներն ընդգծել են տարածաշրջանում լարվածության թուլացման կարևորությունը։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը մեկնել է Լիբանան։ Ստեֆան Սեժուրնեին ընդունել է Լիբանանի վարչապետի պաշտոնակատար Նաջիբ Միքատին։ Տեղական զլմ-ների տվյալով Սեժուրնեն հույս է հայտնել, որ իսրայելական ուժերի կողմից Բեյրութում Հզբոլահի հրամանատարներից մեկի սպանությունից հետո Լիբանանն էսկալացիայի տանող գործողություններ չի ձեռնարկի։ Դիվանագետը շեշտել է Գազայի հատվածում հակամարտությունը դադարեցնելու և տարածաշրջանում կայունության հասնելու կարևորությունը։ Հանդիպումից հետո Միքատին նշել է, որ ներկայիս բարդ ժամանակներում հարկավոր է համբերատար լինել և աղոթել։ Սեժուրնեի հետ հանդիպումից հետո Լիբանանի արտգործնախարարի պաշտոնակատարն էլ տեղեկացրել է, որ ֆրանսիական երկու ավիաընկերություն կվերսկսեն Լիբանան թռիչքները։ Նա նաև հույս է հայտնել, որ Դոհայի բանակցությունները հաջող կանցնեն և տարածաշրջանում խաղաղություն կտիրի։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարը անվտանգային հարցերով Թուրք-Իրաքյան բարձր մակարդակի 4-րդ հանդիպման ավարտից հետո հայտնել է, որ Անկարան և Բաղդադը ռազմական, անվտանգային և ահաբեկչության դեմ պայքարի ոլորտներում գործակցության վերաբերյալ փոխմբռնման հուշագիր են ստորագրել։ Հաքան Ֆիդանը նշել է, որ կողմերն ակտիվ աշխատում են երկու երկրի առաջնորդների կամքը կյանքի կոչելու ուղղությամբ։ Դիվանագետը կարծիք է հայտնել, որ երկրների միջև գործակցությունը նոր փուլ է մտնում։ Երկու երկրների միջև անվտանգային հարցերով համակարգման հարթակը ստեղծվել է ապրիլին Ռեջեփ Էրդողանի Իրաք կատարած այցից հետո։ Ձևաչափի խնդիրներից են ընդհանուր սահմանների պաշտպանությունը և ահաբեկչության դեմ պայքարը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։